Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք ենք տալիս, որ դարձյալ այսօր առիթ ունենք պաշտել մեր Աստծուն, իր խոսքի ներքո հավաքվել եւ մեր կովապանությունը եւ պաշտամունքը մատուցել նրան։ Եկեք միասնաբար Տիրոջի խոսքից կարդանք։ Պիտի կարդամ Մատթեոս ավետարանի 13-րդ գլխից, Մատթեոս ավետարանի 13-րդ գլխից 44-րդ համարից սկսյալ մինչև 46-րդ համարը։ Այսպես են կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Դարձյալ նման է երկնքի արքայությունը մի արտի մեջ թաքցված գանձի, որ նրան մի մարդ գտնելով թաքցրեց, եւ ուրախությունից է գնում ամեն ինչ, որ ունի ծախում է, եւ արտը առնում։ Ու նման է երկնքի արքայությունը մի վաճառական մարդի, որ գեղեցիկ մարգարիտներ է որոնում, որ մի թանկագին մարգարիտ գտնելով գնաց ամեն ինչ, որ ուներ, ծախեց եւ առավ նրան։ Աղոթենք։ Փառք ենք տալիս քեզ մեր Տերը, շնորհակալ ենք այս պատեհության համար, շնորհակալ ենք խոսքիդ համար։ Հիմա Սուրբ Հոգի Տեր, աղաչում ենք, որ խոսես մեզ, մեր սրտերին բանաս քո խոսքի ճշմարտությունը եւ մեզ տաս հասկանալու եւ դրան կիրառելու հավատք, կարողություն, զորություն, ով Տեր, խնդրում ենք, որ այս քարոզչությամբ քո անունդ փառավորվի հիմա եւ հավիտյան, Հայր, Որդու եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Ինչպես անցյալ անգամվա մի քանի քարոզներով տեսանք, թե Տերը երկնքի արքայության մասին առակներով խոսեց եւ մինչ այժմ նկատի առինք սերմնացանի առակը եւ ապա ցորենի եւ որոմների առակը։ Այս առակներով Տերը ներկայացրեց երկնքի արքայության մասին աշխարհի մարդկանց ու նրանց կողքին նաեւ չարի ցուցաբերած ընտարարքը։ Իսկ այսօրվա կարդացված համարներում հանդիպում ենք Տիրոջ պատմած երկու կարճ առակների, որոնցով Տերը երկնքի արքայության մաս կազմելու վերաբերյալ մի քանի կարևոր ճշմարտություններ է ներկայացնում մեզ։ Ուրեմն այսօր Տիրոջի շնորհքով պիտի նայենք Տիրոջ պատմած թաքնված գանձի եւ թանկագին մարգարիտի առակներին եւ պիտի տեսնենք, թե ինչ էր ուզում Տերը սովորեցնել մեզ մեր հոգեվոր փրկության կամ նրա բառերով երկնքի արքայության մաս կազմելու վերաբերյալ։ Առաջին կետում նկատի առնելու ենք, թե Տերը այս երկու առակները պատմելիս խոսում է մի մարդու մասին։ 44-րդ համարում կարդում ենք. դարձյալ երկնքի արքայությունը նման է մի արտի մեջ թաքցված գանձի, որ դրան մի մարդ գտնելով թաքցրեց։ Եվ ապա 45-րդ համարի մեջ կարդում ենք. դարձյալ երկնքի արքայությունը նման է մի վաճառական մարդի։ Այս մի մարդու կամ մի վաճառականի եզակի նկարագրությունը մեզ երկնքի արքայությունը մտնելու մասին առաջին այս ճշմարտությունն է հիշեցնում, թե երկնքի արքայությունից ներս մտնելը կամ հոգևոր փրկություն ստանալը անհատական իրողություն է։ Ինչ ենք ուզում ասել, երբ ասում ենք, թե երկնքի արքայությունից ներս մտնելը անհատական է։ Այս ասելով հասկանում ենք, թե Աստվածաշունչը սովորեցնում է, թե մեր մեղքերի ու բնածին մեղավոր վիճակից ազատվելու համար, դրանցից արտարանալու համար, մենք Աստծո առաջին անհատապես ենք հաշվետու եւ անհատական կետնի վրա պիտի վերստին ծնվենք, հավատանք, խոստովանենք, դարձիկանք, ապաշխարենք եւ Աստծո առաջին արտարանանք։ Մարդուս հոգևոր փրկությունը ամփոխային, խմբային, ազգային, ընտանեկան կամ ժառանգական ու սերնդապանական կետնի վրա չի փոխանցվում մեզ։ Աստված մեղավոր մարդկանց մեկ առ մեկ ու անհատ առ անհատ է փրկում։ Սա նշանակում է, թե պարզապես որովհետև քո հայրիկը կամ քո մայրդ փրկված հավատացյալներ էին կամ են։ Դա չի նշանակում, որ
նրանց փրկարար հավատքը ինքնաբերաբար փոխանցվում է քեզ, որովհետև դու նրանց ժառանգն ես։ Ոչ, Աստվածաշունչը այսպիսի բան չի սովորեցնում։ Նմանապես, պարզապես որովհետև մենք հայ ենք, ու հայ ազգը պաշտոնականապես եւ պատմականորեն քրիստոնյա ազգ է սեփվում, եւ ոչ թե միայն քրիստոնյա, այլ այն էլ ամբողջ մարդկության պատմության մեջ առաջին պաշտոնական քրիստոնյա ազգն է, եւ սա մեզ համար որպես ազգ խիստ իմաստալի է, շատ կարևոր է, նշելի եւ պանծալի դրություն է։ Սա ազգի համար այսպես է։ Սակայն այս բոլորով հանդերձ մեր ազգային կրոնական ինքնությունը մեզ ինքնաբերաբար երկնքի արքայության արժանի չի դարձնում, որովհետև երկնքի արքայության մաս կազմելու համար Աստված մարդու հետ անհատ առ անհատ է վարվում, ոչ թե խումբ առ խումբ կամ ազգ առ ազգ։ Հիսուսի օրոքել հրյաները սխալմամբ կարծում էին, թե որովհետև նրանք մարմնավորապես Աբրահամի սերունդ լինեն, անպատճառ այդ դրանով նրանք բոլորը որպես հրյաներ Աստծո թագավորությունից ներս մտնող արժանի եղողներ պիտի լինեին։ Բայց տեսեք ինչ են կարդում Հռոմեացիս 9:6-ից սկսյալ համարներում, ուր Պողոս առաքյալ Աստծո Սուրբ Հոգուց ներշնչված այսպես է ասում։ Նա գրում է. ոչ թե ամենքը, որ Իսրայելիցն են, նրանք են Իսրայելը, եւ ոչ թե նրանք, որովհետեւ Աբրահամի սերունդ են, ամենքը որդիկ են։ 8-րդ համարին նայեցեք։ Այսինքն ոչ թե մարմնի որդիկն են Աստծո որդիկ, այլ խոստման որդիկն են սերունդ համարվում։ Նայեցեք, մի մարդ կարելի է ծնվի մի քրիստոնյա ընտանիքում, հավատացյալ եւ քրիստոնյա ծնողներ ունենա, կարելի է պատկանի մի քրիստոնյա համարված ազգի, նույնիսկ նա կարելի է պատկանի մի եկեղեցու, եւ նույնիսկ էլ այդ եկեղեցուն կարելի է անդամակցության մասնակցի, եւ այս բոլորով հանդերձ, եթե նա անձնականաբար, անհատապես վերստին չծնվի, անհատապես Հիսուսին չհավատա, անհատականապես դարձի գալով չապաշխարի, նա երկնքի արքայությունից ներս մտնել չի կարող, անհնար է նրան, այս է սովորեցնում Աստվածաշունչը։ Պետք է, որ երկնքի արքայությունից ներս մտնելու համար ամեն մարդ անհատապես պետք է Աստծուց վերստին ծնվի, անհատապես պետք է Հիսուսին վստահի, հավատա, նրան իր անձնական փրկիչը եւ Տերը դավանի, եւ անհատապես Աստծո առաջին Հիսուսով ներում կամ քավություն գտնի, Աստծուն որդեգրվի եւ այսպիսով անհատապես փրկվի։ Փրկության այս անհատականությունը հիշեցնելու համար հանրածանոթ մի ասացված կա, որ ասում է, թե Աստված թոռնիկներ չունի, բայց միայն զավակներ ունի։ Շատեր կարծում են, թե որովհետև իրենց կողակիցը կամ հայրը կամ մայրը կամ միգուցե տատիկը, պապիկը, զավակը հավատացյալ են, փրկված են, եւ ուրեմն իրենք էլ նրանց հետ ընտանեկան կապի մեջ լինելով, նրանց հետ մի ձև Աստծո առաջին պիտի կարողանան իրենց արդարացնել եւ իրենց հավատացյալ կողակցի կամ պապիկի, տատիկի, զավկի եւ այլն սիրելի փեշերից բռնելով պիտի կարողանան երկինք սփռտել։ Պետք է ասել, թե այդպիսի բան գոյություն անգամ չունի։ Եվ եթե դու որպես անհատ տակավին անհատապես չես ապաշխարել, մինչև հիմա Հիսուսին որպես քո անձնական փրկիչը եւ Տերը չես ընդունել, տես,
Դու չես կարող քո հավատացյալ կողակցի, ծնողի, տատիկի, պապիկի, զավակի, սիրելի միջոցով կամ որևէ ուրիշ մի սիրելի միջոցով փոխանցված կերպով երկինք մտնել։ Նրանց հավատքի հիման վրա դու չես կարող փոխանցված արտարություն ստանալ։ Արտարությունը անձամբ պիտի ստանաս։ Պետք է անձամբ դու ինքդ պետք է վերստին ծնվես, ինքդ պետք է հավատաս, դու պետք է դարձիկաս եւ պետք է անհատապես փրկվես։ Երկրորդ կետում նկատի ենք առնում երկնային արքայության մասին մի ուրիշ շատ կարևոր ճշմարտություն։ Դայեցեք երկու առակներում էլ կարդում ենք, որ թե այն մարդը եւ թե այն վաճառականը երկուսն էլ շատ արժեքավոր բան գտան։ Նրանց յուրաքանչյուրի գտածը այնքան խիստ թանկարժեք եւ այնքան անգին էր, որ նրանք գնացին իրենց բոլոր ունեցվածքը ծախեցին եւ եկան այն գտած գանձը ծախու առին։ Առաջին առակում կարդում ենք, թե այն մարդը մի արտի մեջ թաքցված գանձի հանդիպեց եւ այդ գանձը այն արտի մեջ թաղեց կամ թաքցրեց, այսինքն հողի տակ պահեց։ Հապա նա ուրախությունից գնաց ամեն ինչ որ ծախեց, եկավ այդ բոլոր արտը ծախու առավ, որպեսզի այդ գանձին տիրանա։ Իսկ երկրորդ առակում Տերն ասեց այն վաճառականը գեղեցիկ մարգարիտներ էր փնտրում, շատ տեղեր վաճառականություն էր անում, որոնում էր մի թանկագին բանի ետևից եւ վերջապես երբ որ այդ գեղեցիկ մարգարիտը գտավ, նա էլ նույն բանը արավ, գնաց ամեն ինչ որ ուներ, ծախեց, եկավ այդ մարգարիտը ծախու առավ։ Նայեցեք, այս մարդիկը խենթ ու հիմար մարդիկ չէին։ Նրանք իրենց գտած բանի արժեքը շատ լավ էին իմանում։ Նրանք գիտեին, որ իրենց գտածը իրենց բոլոր ստացվածքից եւ ունեցվածքից շատ ավելի արժեքավոր էր եւ կարժեր ամեն բան ծախել այդ մեկ գանձին տիրանալու համար։ Այս առակով Տերն ուզում է սովորեցնի այս երկրորդ ճշմարտությունը, թե մեր հոգևոր փրկությունը, այսինքն երկնքի արքայությունից ներս մտնելու մեր ունեցած առանձնաշնորհը, որը Աստծուց ենք ստացել, դա մեր կյանքում եւ մեր ամբողջ հավիտենական գոյատևման մեջ մեր ամենաթանկագին եւ ամենից ավելի արժեքավոր ունեցվածքն է։ Աշխարհում հոգևոր փրկությունից եւ երկնքի արքայության մեջ մտնելու երաշխավորանքից ավելի թանկարժեք եւ ավելի թանկագին բան գոյություն չունի։ Դրա համար մենք Հիսուսով փրկյալներս մի շատ սիրված երգ ունենք, որ հաճախ երգում ենք մեր պաշտամունքների ընթացքին եւ երգելով ասում ենք. Օրհնյալ երաշխիք, իմս է Հիսուս, ողջ այս խորհուրդը ինչ քաղցր է հոգույս, փրկության ժառանգ Տերոջն եմ ես, իր արյունով գնված մեղքերես։ Հիսուսի մեջ հավատքի միջոցով Աստծո շնորհքով Աստծո զավակ լինելը բացարձակապես անկին եւ ամբողջ տիեզերքի հարստություններից անհամեմատելիաբար ավելի արժեքավոր է։ Այդ իման վրա էր, որ Մարկոս 8:36-ի մեջ Տեր Հիսուս ասեց, թե ինչ օգուտ է մարդի կամ ինչ արժի մարդուս, եթե նա բոլոր աշխարհը վաստակի եւ իր անձը կորցնի, ինչ փրկանք կարող է տա մարդը իր անձի համար։ Պատասխանը ոչինչ, որևէ օգուտ չունի, որևէ բան չարժի, եթե այսպիսի մեկը բոլոր աշխարհի հարստությունն էլ որ ստանա ու վաստակի, բայց իր հոգին կորցնի, ու ոչ մի փրկանք նա չի կարող տալ իր անձը կամ իր հոգին երկնային արքայությունից ներս ապրեցնելու համար։ Սիրելիներս, աշխարհի բոլոր ոսկիները, ադամանդները,
դրամատների եւ մարդկանց ունեցած բոլոր ստացվածքը, երկրագնդի երեսին ամբողջ թանկագին սեպված գույքը եւ ստացվածքները անկարող են մարդուս փրկության փրկագինը վճարել։ Դրանք անկարող են Աստծո պահանջած մեղքի պարտավճարը մուծել։ Աստծո առաջին մարդուս մեղքերի քավության համար դրանք բացարձակապես լիովին անարժեք են, ապազդու են եւ չեն կարող մարդուս մեկ մեղքի հատուցումը անգամ վճարել եւ նրա դժոխքի դատապարտված հոգին չի կարող այդպիսի վճարումով հավիտենական կորստից ազատվել եւ երկնային թագավորության համար փրկագնվել։ 1756 թվին մի անգլիացի երիտասարդ Օգոստոս Թոբլադի անունով լսում է մի անուս պարզունակ հավատացյալի քարոզչությունը եւ այդ Աստծո խոսքի քարոզչության ազդեցության տակ նա վերստին է ծնվում այդ օրը եւ Հիսուսին է հավատում եւ Հիսուսին հավատալով փրկվում է եւ հետագային նա շատ աչքառու եւ ազդեցիկ հովիվ է դառնում եւ վերակազմության տարիների ընթացքին Անգլիայի մեջ հոգեվոր ծառայության մեջ շատ երկեր է հորինում նրա հորինած երկերից մեկն է անգլերենով Rock of Ages որը մենք մեր եկեղեցում վերջերս թարգմանել ենք հայերենի հինավուրց վեմ խորագրով այս երգը մենք հաճախ երգում ենք որովհետև այս հովիվը Օգոստոս Թոբլադի անունով որպես մի անգլիացի ասում էր թե այն օրերին ճիշտ ինչպես Անգլիան անկարող էր իր պետական պարտքը վճարել նույնպես էլ նա որպես մի վերակազմ հովիվ համոզված էր այս աստվածաշնչային ճշմարտությանը թե մեղավոր մարդն էլ անկարող է իր գործերով իր արարքներով իր հարստությամբ իր որևէ ջանքով ու խորհրդով իր փրկության գինը վճարել նա այս ճշմարտությունը երկի բառերի մեջ հորինելով այսպես է շարադրել եւ այս երկի երրորդ համարն ասում է գին չեմ կարող վճարել այլ միայն խաչիդ փարվել մերկ ու կարոտ ծածկոցիդ աչքերս հառած շնորհքիդ պիղծ եմ աղբյուրիդ վազեմ Տեր լվա որ չմեռնեմ Տեր Հիսուսի ուղարար կյանքի եւ փոխանորդական զոհի գինը մեզ նրանով հոգեվորապես փրկվածներիս համար անչափելի եւ հավիտենական անկնությամբ թանկարժեք իրողություն է հիրավի որ մենք գին չէինք կարող վճարել բայց Տերը իր ուղարար կյանքի եւ իր փոխանորդական մահվան գնով մեզ ծախու առնելով խավարի տիրապետությունից մեզ ազատեց եւ նրա շնորհիվ մենք սատանայի մեղքի մահվան ստրկությունից ազատագրվեցինք Աստծո սուրբ զայրույթից եւ մեղքի հանդեպ բարկությունից փրկվեցինք Աստծո լույսի թագավորության տակ փոխադրվեցինք Աստծո զավակներ եւ լույսի որդիկ դարձանք եւ Աստծո հավիտենական փառած կյանքի ժառանգորդներ եղանք Տեսեք ինչ ենք կարդում Կողոսացիս 1:12-ից սկսյալ ուր Պողոս առաքյալը Աստծո խոսքն է գրի առնում եւ ասում գոհություն տանք հորը որ մեզ լույսումը սրբերի վիճակին մասնակից լինելու արժանացրեց, որ մեզ խավարի իշխանությունից փրկեց եւ մեզ իր սիրելի որդու արքայության մեջ փոխադրեց։
Նաև երկրորդ Կորինթացիս 4:6-ից սկսյալ Պողոս առաքյալը Աստծուց ստացած Տեր Հիսուսով մեր հոգևոր փրկությունը գանձի նկարագրությունով է բացահայտում եւ ասում է այսպես. Երկրորդ Կորինթացիս 4:6 Որովհետև Աստված, որ ասեց թե խավարիցը լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքումը։ Բայց մենք այս գանձը հողի անոթների մեջ ունենք, որպեսզի զորության գերազանցությունը Աստծունը լինի եւ ոչ թե մերը։ Աստծուց ստացած մեր հոգևոր փրկությունը սիրելիներ ամենաթանկարժեք եւ հավիտենապես մնայուն գանձն է, որ մենք Աստծուց ստացած լինելով այս հողի շինված անոթներում կամ մարմինների մեջ ունենք։ Պետրոս առաքյալն էլ նույն ճշմարտությունն է նշում եւ ասում է առաջին Պետրոս 1:3 համարից սկսյալ իր խոսքը ուղղում է հավատացյալներին մեզ եւ այսպես է ասում առաջին Պետրոս 1:3 Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը որ իր առատ ողորմության համեմատ մեզ պատճառեց նորից ծնվել դեպի կենդանի հույսը Հիսուս Քրիստոսի մեռելներից հարություն առնելով դեպի այն անեղծ եւ անարատ եւ անթարամ ժառանգությունը, որ երկնքումը պահված է ձեզ համար։ Նկատի առնելի ենք, թե ըստ այս համարներին Աստծուց ստացած մեր փրկության գանձը, ժառանգությունը, այն երկնային թագավորության թանկարժեք ժառանգությունը անեղծ է, այսինքն չփչացող է, չի ավրվում, անարատ է, առանց աղավաղման է, արատավորում չկա մեջը, անմաքրություն չի պարունակում, եւ նաեւ դա անթարամ է, այսինքն չի թոշմում, չի փչանում, իր թարմությունը չի կորցնում, իր գործածելիությունը ձեռքից չի տալիս, չի հնանում, անպետ եւ անարժեք չի դառնում։ Այսպիսի գանձ է երկնքում պահված մեզ համար եւ այս գանձն է, որ հիմա մենք ունենք մեր այս հողի անոթների մեջ։ Այս գանձը երկնային է եւ նկատի առեք, որ մեզ համար է պահված։ Դա վստահ եւ ստույգ մեր անունով պահպանված գանձ է։ Սիրելի հավատացյալ քույրս եւ եղբայրս, մեր փրկությունը խիստ արժեքավոր իրողություն է։ Հիմա հարց տամ քեզ. որքան ես արժեքավորում քո հոգևոր փրկությունը։ Արդյոք ինչ է քեզ ամենաշատը ուրախացնում։ Այս աշխարհի հարստության ունեցվածքը, թե երկնային կյանքի երաշխիքն ու գանձը։ Սիրելի հավատացյալ, երբ ուրիշներ տեսնես ոսկվով թանկ, հիշե թե իրեն փառած ես դուն ժառանգ։ Թվե միառմի բարիքներ որ դրամնիս, գնել չէ կարող ոչ տունդ, ոչ ալ վարձ հերքինս։ Ահա տեսանք թե մեր հոգևոր փրկությունը անհատական է, ապա նաև նկատի առինք, թե մեր հոգևոր փրկությունը անկին եւ խիստ թանկարժեք է։ Եվ հիմա որպես երրորդ մի ճշմարտություն այս առակներից պիտի անդրադառնանք, թե մեր հոգևոր փրկությունը արտաքնապես անտեսանելի իրողություն է։ Առաջին առակում տեսնում ենք, թե Տերը երկնքի թագավորությունը մի արտի մեջ թաքցված գանձի է նմանեցնում։ Այս գանձը հանրության աչքին երևելի չէր, այլ դա նրանցից ծածկված էր, թաքնված էր, պահված գանձ էր։ Նմանապես էլ այն գեղեցիկ մարգարիտը շատ բացահայտ ու բոլորի աչքին հայտնի չէր, ցուցադրված չէր,
Այլ այն էլ ծածկված էր ուրիշ թանկարժեք եւ ուրիշ մարգարիտների մեջ կորած էր։ Երևան չէր գալիս։ Կարդում ենք թե այն վաճառական մարդը որոնում էր, փնտրում էր, ման էր գալիս դրա հետևից, որպեսզի ամենագեղեցիկը գտնի։ Աստծո թագավորությունն էլ այս թաքնված գանձի եւ գեղեցիկ մարգարիտի պես մարդկային ֆիզիկական տեսողությունից եւ ֆիզիկական լսողությունից կամ ֆիզիկական շոշափելի զգայարանքներից ծածկված իրողություն է։ Երբ մի ուրիշի մեջ վերստին ծնունդ է տեղի ունենում, դիմացինը արտաքնապես նրա մեջ որևէ փոփոխություն անմիջապես չի տեսնում։ Փոփոխությունը գալիս է ժամանակի ընթացքին։ Պտուղները Երևան են գալիս ծնվելուց հետո, բայց այդ պահին, որ մարդը ծնվում է վերստին, նրա մեջ այդ փոփոխությունը իր նախնական առումով անտեսանելի է, հոգևոր իրողություն է, ներքին իրողություն է։ Վերստին ծննդով մեղավոր մարդը հոգևորապես նոր կյանք է ստանում, բայց ֆիզիկապես նույն մարդն է մնում։ Օրինակի համար, եթե վերստին ծնվողը մի ալևոր է կամ ծերունի անձնավորություն է, իրավ որ վերստին ծնվելով նրա հոգին նոր կյանք է ստանում, բայց նա մարմնավորապես չի երիտասարդանում։ Նիկոդիմոսի պես չի կարողանում հասկանալ, թե ինչպես կարող է մտնել նորից իր մոր արգանդը եւ ծնվել։ Դա տեղի չի ունենում։ Նա մնում է նույնը։ Նաև երբ կարդում ենք, թե Աստված մեզ նորից ծնելով խավարի տիրապետությունից իր սիրելի որդու լույսի թագավորության մեջ փոխադրեց, այս փոխադրությունն էլ հոգևոր փոխադրություն է։ Ու երբեք դրսից տեսանելի շոշափելի փոխադրություն չի։ Նմանապես երբ կարդում ենք, թե Աստված նրանց, ովքեր հավատում են Հիսուսին, իշխանություն է տալիս, որպեսզի Աստծուն որդեգրվեն կամ Աստծո զավակներ կոչվեն, այս որդեգրությունն էլ հոգևոր որդեգրություն է, անտեսանելի է, անշոշափելի է մարդկային զգայարանքներով։ Ուրեմն, մի խոսքով, հավատացյալներից ստացած քավությունը, մեղքի լծի տակից ազատումը, հանցանքի դատապարտությունից արդարացումը, Աստծուն որդեգրությունը եւ մեր դրքային սրբությունը եւ Աստծո արքայության մաս կազմելը արտաքնապես ուրիշների աչքին իր նախնական առումով անտեսանելի են, որովհետեւ դրանք աներևեցող են, չերևեցող են, հոգևոր են։ Դա ուղիղ է, որ այսպիսի անձնավորության մեջ հետագային կարելի է եւ պիտի պտուղներ հայտնի լինեն, բայց հոգևոր անձի մեջ եղող այս իրողությունները հոգևոր են, հավատքով են շոշափվում ու ոչ թե մարդկային զգայարանքներով։ Երկրորդ Կորինթացիս 4:18-ի մեջ կարդում ենք, թե մենք հավատացյալներս երևացող բաներին մտիկ չենք տալիս, այլ աներևույթներին, ինչու՞։ Որովհետև երևացողները ժամանակավոր են, իսկ չերևացողները հավիտենական են։ Աստծո թագավորությունը մեր մարդկային ֆիզիկական աչքերից ծածկուկ գանձ է, որովհետև դա հավիտենական ու հոգևոր գանձ է։ Բայց այս ասելով պետք չէ շփոթվենք ու սխալ հասկանանք, թե Աստծո թագավորությունը միայն հեռու ապագային կատարվելիք մի իրողություն է։ Ոչ, այդպես չի։ Ոմանք սխալմամբ սովորեցնում են, թե Աստծո թագավորությունը դեռ պիտի գա եւ միայն մենք պիտի համբերենք։ Հիմա այդ թագավորության մեջ չենք, պիտի հավատանք, պիտի հուսանք, որ մի օր ապագային մենք էլ այդ թագավորության մաս պիտի կազմենք։ Աստվածաշունչը այդպես չի սովորեցնում։ Այդ ճշմարտության կեսն է, բայց ամբողջ ճշմարտությունը այդ չի։ Աստվածաշնչում կարդում ենք, որ Տեր Հիսուս ինքը հայտարարեց ասելով, թե Աստծո թագավորությունը մոտեցել է եւ դա ձեր մեջ է ու թե ձեր վրա է հասել։ Ղուկաս 17:20-ից 21 համարներում Տեր Հիսուս փարիսեցիներին պատասխանելիս ասեց. Աստծո թագավորությունը դրսի նշաններով չի գալ, ոչ էլ կասեն, թե ահա այստեղ է կամ ահա այնտեղ է, որովհետև ահա
Աստծո թագավորությունը ձեր ներսումն է։ Հիսուսով փրկյալներս մեր վերստին ծննդից ի վեր արդեն Աստծո թագավորության մաս ու բաժին են կազմում։ Մենք արդեն իսկ ապրում ենք Աստծո թագավորության մեջ։ Աստծո թագավորությունը հոգևոր թագավորություն է։ Արքաների արքա եւ տերերի Տեր Հիսուս Քրիստոսը արդեն իսկ նստած է Հոր Աստծո աջին։ Նա կահանիստ է, նա փառավորված է, նրա գերիշխան աստվածային էությունը նստած է իր մարդկային էության հետ միասին, նույն անձը Հիսուս ճշմարտապես Աստված, ճշմարտապես մարդ, համբարձվավ երկինք եւ այնտեղ փառավորվեց եւ այնտեղ թագադրվեց եւ այնտեղ նստեց իր թագին, իր գահին Աստծո աջին։ Եվ հիմա նա թագավորում է։ Իր մով փրկյալների կյանքի վրա է թագավորում, մեր հոգիների մեջ է թագավորում եւ բոլոր ստեղծվածների վրա է թագավորում։ Մենք թեպետ տակավին ապրում ենք այս մեղած մարմնի մեջ, մեղած աշխարհում, եւ այս աշխարհը եւ բոլոր ստեղծագործությունը հառաչում է մեղքի անեծքի տակ, բայց Տերը դրանից էլ մեզ պիտի փրկի եւ իր փրկությունը պիտի լրագործի։ Մենք մի օր կհանենք կամ մի օր կփոխվենք, այս մահկանացությունը անմահության հետ կփոխենք։ Առաջին Կորինթացիս 16:53-ի մեջ կարդում է, թե պետք է այս ապականացուն անապականություն հագնի եւ մահկանացուն անմահություն։ Եվ հետո կարդում ենք առաջին Թեսաղոնիկեցիս 4:16-ի մեջ, թե Տիրոջ երկրորդ հայտնության պահին Քրիստոսով մեռելները առաջարություն կառնեն եւ հետո որ մենք կենթանի ենք, նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ կապշտակվենք եւ այնպես միշտ Տիրոջ հետ կլինենք։ Սա Աստծո թագավորության վերջնական հանգրվանն է, ապագայի եղող իրողությունն է։ Իսկ մինչեւ այդ իրողությունը, մենք հիմա այսօր որպես հավատացյալներ ապրում ենք Աստծո հոգևոր անտեսանելի թագավորության մեջ։ Թեպետ անտեսանելի է, բայց իրական է, գոյություն ունի։ Շատ բաներ կան, որ անտեսանելի են եւ գոյություն ունեն։ Օրինակի համար մեր շնչած օդը, նաեւ Աստված ինքը եւ իր թագավորությունը։ Եփեսացիս 2:5-6 համարների մեջ այսպես են կարդում. Երբ որ հանցանքներում մեռած էինք, մեզ Աստված Քրիստոսի հետ կենթանի արավ։ Նկատի առեք անցյալ կատարյալ եղանակը։ Չի ասում մեզ Քրիստոսի հետ կենթանի պիտի անի, թեպետ պիտի անի, բայց ասում է արավ։ Եվ ասում է նրա հետ հարույց, այսինքն հարություն տվավ, անցյալ կատարյալ։ Եվ նրա հետ երկնավորների հետ նստեցրեց Քրիստոս Հիսուսումը։ Նստեցրեց։ Մենք դրքով Հիսուսի մեջ լինելով, դրքային առումով արդեն իսկ երկնավորների հետ Աստծո թագավորության մեջ նստած ենք։ Դրքով արդեն իսկ երկնային թագավորության մեջ ապրում ենք։ Աստված մեր կյանքի վրա գերագույն իշխանավորությունն է։ Մենք թեպետ մարմնավորապես ապրում ենք երկրավոր պետությունների իշխանության տակ, բայց այդուհանդերձ դրանցից շատ ավելի բարձր եւ նրանց բոլորի վրա իշխող թագավոր Տեր Հիսուս Քրիստոս ինքն է։ Ու մենք վերջնականաբար եւ ծայրագույն դեպքում նրա ժողովուրդն ենք։ Մենք մեր ծայրագույն հավատարմությունը նվիրված է Հիսուս թագավորին եւ մեր կյանքը եւ մեր կյանքում ունեցած բոլոր կարելությունները եւ աղբյուրները ի սպաս ենք դնում վերջնականաբար Աստծո գործին, Աստծո համար եւ միայն Աստծո փառքի համար։ Սաղմոս 93:1-ի մեջ կարդում ենք. Տերը թագավոր է, նա մեծափառություն հագած է, Տերը զորություն հագած է եւ իր մեջ կկապած է, արդեն այս բոլորը եղալ են։ Սրա համար աշխարհը հաստատ է եւ չի շարժվում։ Հետո Սաղմոս 2-ն այս ճշմարտության հիման վրա 95-րդ Սաղմոսի մեջ բոլոր փրկյալներին կոչ է անում եւ ասում է.
Եկեք երկրպագություն անենք եւ երեսի վրա ընկնենք, ծունր տնենք մեր ստեղծող Տիրոջ առաջին, որովհետեւ նա է մեր Աստվածը եւ մենք նրա արոտի ժողովուրդը եւ նրա ձեռքի ոչխարներն ենք։ Նկատի առեք դարձյալ, թե մենք հիմա նրա ժողովուրդն ենք։ Հիմա նա թագավորում է մեր վրա։ Հարց տամ քեզ։ Ով է քո կյանքիդ վերջնական թագավորը։ Ում խոսքին եւ պատվերներին ես հպատակվում դու քո կյանքում։ Արդյոք դու պատկանում ես երկնային թագավորության, թե ոչ տակավին մնում ես խավարի, մեղքի, չարի, սատանայի ու կորստյան բռնակալ տիրապետության տակ։ Կյանքդ ում ես նվիրել։ Ում ես ծառայում։ Ով է իշխում քո հոգուտ վրա։ Ով է քո Տերը։ Ապա որպես 4-րդ կետ տեսնում ենք, թե երկնքի թագավորությունը, այսինքն մեր հոգևոր փրկությունը ճշմարիտ եւ իրական ուրախության միակ ակն է։ Նկատի առեք, որ առաջին առակում Տերն ասեց, թե այն մարդը, ով արտում մի գանձ էր գտել ու դրան արտում թաղել էր, ուրախությունից գնաց, ամեն ինչ որ ուներ ծախեց եւ այն արտը ծախու առավ։ Սա ցույց է տալիս, թե Հիսուսով հոգևոր փրկությունը մնայուն, հագեցնող, իրական, ուղիղ եւ ճշմարտապես անեղծանելի հավիտենական ուրախության եւ ցնծության միակ ակը ու աղբյուրն է։ Սա չի նշանակում, որ հավատացյալներս այս մեղքից պղծված աշխարհում ապրելիս երբեք չենք տխրում, երբեք չենք վշտանում, կամ երբեք չենք լացում, կամ երբեք չենք ցավում, ոչ երբեք։ Դա իրականություն չի։ Իրականության մեջ հավատացյալներս հաճախ շատ ուրիշ անհավատներից ավելի ցավ, ավելի նեղություն, ավելի հալածանք ու վիշտ են կրում։ Հավատացյալներս էլ մարդ արարածներ լինելով ազդվում ենք ցավից, լացում ենք, երբ վշտանում ենք, տխրում ենք, երբ ցավալի դեպքերի ենք հանդիպում, մեր զգացումներն էլ են նրբանում եւ հուզվում, երբ դառն պարագաների առջև ենք գտնվում, մեր աչքերից էլ է արցունք հոսում, երբ նեղության, հալածանքի, չարչարանքի, կորստյան ու տանջանքի ենք մատնվում, բայց այս բոլորով հանդերձ, նույնիսկ երբ մենք անցնում ենք տխուր պահերից, մեր հոգու խորքումը, մենք գիտենք, մեր անձի ներսում, մենք վստահ համոզված ենք, թե մեր Աստվածը գերիշխան Աստված է անկախ պարագաներին ու բոլոր բաների վրա նա տիրապետ է։ Նա մեզ մեր ամենամեծ աղետից ազատեց, մեզ մեր հավիտենական կորստից փրկեց ու հիմա նույնիսկ եթե այսպիսի մահվան շուքի ձորի մեջից էլ որ քայլենք, չարից չենք վախենում։ Ինչու՞։ Որովհետև այդ մեզ փրկող Աստվածը, այն գերիշխան Տերը, նրա ներկայությունը, նրա առաջնորդող ցուպն ու գավազանը ինձ պիտի մխիթարի, ինձ պիտի զորակցի, ինձ պիտի առաջնորդի, ինձ մինչև երկինք պիտի հասցնի։ Սա հավատացյալներիս ներքին ցնծության միակ կենտանի իմաստալի ակն ու աղբյուրն ու խարիսխն է։ Սաղմոս 118:15-ի մեջ կարդում ենք. Ուղարարների բնակարանում ցնծության ձայն կա, Տիրոջ աջը զորություններ է գործում։ Նկատի առեք այս համարի մեջ, թե ուղարար մարդու տան մեջ ցնծության ձայնի ներկայության պատճառը ոչ մարդն է, ոչ ինքն է, ոչ էլ այդ մարդու ուղարար արարքներից որևէ մեկն է, ոչ էլ նրա ստացվածքն է, այլ պատճառը, որ ուղարար մարդու տան մեջ ցնծության ձայն կա, այն է, որ կարդում ենք այդ համարի երկրորդ մասում, թե Տիրոջ աջը, այսինքն Տիրոջ ձեռքը, որ ցույց է տալիս Տիրոջ գործը։
Տիրոջ աճը զորություններ է գործում։ Հավատացյալներից կյանքում ունեցած մեր ցնծությունը սիրեներ հենված չի մեր կյանքում տեղի ունեցած պարագաներին, ոչ էլ մեր առօրյա կյանքում տեղի ունեցած անցուդարձներին, ոչ էլ մեր արածներին, այլ մեր հավատացյալներից ցնծությունը լիովին եւ բացարձակապես հենված է մեր կյանքում Աստծո կատարած հիանալի փրկության շնորհքին եւ դրան մենք համոզված ենք, հավատում ենք, ստացել ենք նրա խոսքի հիման վրա։ Հենված է նրա մեզ ցուցաբերված անչափելի ողորմության վրա։ Հենված է Աստծո մեր հանդեպ ցուցադրած փրկարար սիրույն վրա, որ մենք դեռ նրան չսիրած առաջ նա մեզ սիրեց եւ Տերը Հիսուս իր կյանքը մեր փրկության համար զոհելով մեր փոխարեն ուղարար մարդկային կյանք ապրեց, մեր տեղ ինքը մեռավ, որ մենք նրան հավատալով չկորսվենք, այլ հավիտենական կյանք ստանանք։ Սա է իրական եւ միակ մնայուն ցնծության ակնու աղբյուրը։ Բոլոր ուրիշ ուրախությունները թեպետ լավ են, հաճելի են, վայելուչ են, բայց բոլորն էլ ժամանակավոր են, բոլորի հիմքն էլ անցողական են, բոլորն էլ վերջիվերջո թառամող են։ Եվ պատճառը, որ հավատացյալներից ցնծությունը օրվա դժվարություններից եւ մեզ տխրեցնող բաներից անխախտ է ու չի ազդվում, այն է, որ մեր ներքին ցնծությունը հիմնված է Աստծո խոսքի մնայուն, հավիտենական, ճշմարիտ, ներշնչյալ, անխախտ, անշարժ, անխափան խոսքի վրա։ Սաղմոս 119-111-ի մեջ Դավիթը Աստծուն ասում է. Ես քո վկայություններդ ժառանգեցի մինչև հավիտյան, որովհետև նրանք իմ սրտի ցնծությունն են։ Դավիթը Աստծո խոսքը որպես ժառանգության գանձ, այն էլ հավիտենական գանձ է ստանում, ինչու որտև այդ խոսքի հիման վրա նրա սրտի մեջ ցնծություն է առաջանում։ Հարց տամ քեզ, ի՞նչն է քո ներքին ցնծության ակնու աղբյուրը։ Արդյոք որքան ես ուրախանում, որքան ցնծում, երբ անդրադառնում ես, թե Աստված քեզ էլ ողորմեց ու քեզ իր երկնային թագավորության ժառանգություն տալու համար փրկություն հասցրեց։ Հավատացյալ եղբայր ու քույր, հոգևոր ցնծություն վայելելու համար միակ իսկական ձևը գտնվում է Աստծո խոսքը կարդալու եւ դրան մեր առօրյա կյանքի մեջ կիրառելու մեջ։ Ուզում ես հոգևորապես ցնծուն կյանք ապրել, Աստծո խոսքը կարդա եւ սերտիր։ Ուղիղ եւ կարգավորված աստվածաբանություն սովորիր։ Եվ այդ ճշմարտությունները լավ հասկանալով Աստծուն պաշտիր եւ քո հոգին պիտի ցնծա։ Նաև որպես 5-րդ կետ տեսնում ենք, թե երկնային թագավորության մեջ եկողները գալիս են տարբեր զանազան կյանքի շավիղներից։ Նկատի առեք, թե առաջին առակում այն արտ գնող մարդը չէր որոնում, որ այն արտի մեջ մի գանձ գտներ։ Միգուցե նա արտիցը միայն քայլում էր, կամ միգուցե արտում աշխատող բանվոր էր, չգիտենք, Տերը չի բացատրում մեզ։ Կամ միգուցե այդ օրը արտի միջով անցնելիս տուն էր գնում։ Մարդկային տեսանկյունով տեսված, այս մարդը հատկապես, յուրահատկապես մի գանձի ետևից չէր փնտրում։ Եվ մարդկային ասացվածքի հիման վրա կարծես թե պատահմամբ ճակերտյալ նրա առաջին այդ գանձը հանկարծ աչքի եկավ։ Բայց երկրորդ առակում այն վաճառական մարդու վիճակը լրիվ տարբեր էր։ Նա վաճառական լինելով
գեղեցիկ մարգարիտի ետևից էր ման գալիս։ Նա մի գեղեցիկ բան էր որոնում։ Նա փնտրտուքի մեջ էր։ Ու երբ որ գտավ, գնաց իր ամբողջ ունեցվածքը ծախեց եկավ այդ մարգարիտը առավ։ Նայեցեք փրկության մասին։ Երկնքի արքայության մասնակից լինելն էլ այսպես է։ Փրկվածների մեջ կան ոմանք, որ հավատացյալ ընտանիքներում են ծնվում, կամ բարոյական եւ ավանդական ընտանիքներում են մեծանում։ Այսպիսիները իրենց կյանքում որևէ աչքառու անբարոյականություն, օրինախախտություն կամ անօրենություն չեն անում։ Ընդհանրապես ճանանում են իրենց շրջապատի մեջ պատվավոր կյանք ապրել։ Իրենց գործով, ընտանիքով են զբաղված։ Հաճախ այսպիսիներ իրենց հոգևոր հավիտենականության նկատմամբ լուր անգամ չունեն։ Կամ եթե մի բան լսել են, շատ հետաքրքրված չեն, մտածում են, երբ որ ծերանամ դրա մասին կմտածեմ։ Նրանց համար հոգևոր կյանքը շատ իմաստ չունի։ Հավիտենականությունը, երկնային թագավորության ժառանգությունը այնքան էլ կարևոր բան չի թվում։ Բայց հանկարծ մի օր իրենց կյանքում Աստծո նախախնամությամբ շարված մի շարք անսպասելի, անկուշակելի եղելությունների բերմամբ ու դրանց շարանով մի տեղ է հասնում, որ նրանք լսում են Աստծո խոսքի եւ փրկության ավետիսի արտաքին կոչը եւ քարոզչությունը։ Եվ Աստված Սուրբ Հոգին այդ պահին նրանց հոգում իր ներքին կոչով այն քարոզված ավետիսը ազդեցիկ է անում եւ նրանց հոգուն նոր կյանք է տալիս։ Հանկարծ բացվում են այսպիսի մարդու հոգևոր աչքերը եւ նրանք միանգամից տեսնում են իրենց մեղավոր վիճակը, տեսնում են Աստծո սրբությունը եւ վերստին ծնված Աստծո առջև կոտրվում են, խոնարհվում են, Հիսուսին են վստահում, ապաշխարում են, դարձի են գալիս հավատքի միջոցով Աստծո շնորհքով Աստծո փրկության ժառանգությունն են ստանում եւ այս գանձին են տիրանում։ Բայց սրանց կողքին կան նաեւ մարդիկ, որ իրենց ամբողջ կյանքում կարծես թե այն վաճառականի պես այս ու այն կողման են գալիս, որպեսի իրենց հոգին եւ ներքնաշխարը հագեցնող ինչ որ մի բան գտնեն։ Ամեն բան փորձում են, ամեն կրոններին մոտենում են, կյանքի բոլոր շավիղներից քայլում են, իրենց մարմնին ու իրենց քիմքին որևէ բան չեն խնայում, ինչ որ կարելի է անել անում են, ուր որ կարելի է գնալ գնում են, ինչ որ կարելի է ծախու առնել առնում են, բայց այդ բոլորով հանդերձ նրանք մնում են տակավին անհագ, ծարավ, սոված, ինչ որ մի բանի կարոտ։ Ճանանում են իրենց հոգևոր բացը եւ պակասը մարմնավոր բաներով լցնել եւ դա բնավ չի բավարարում իրենց։ Ամուսնանում են, զավակ են ունենում, ճամփորդում են, մեքենաներ են գնում, տուն են գնում, հազար մի բաներ են անում, նույնիսկ իրենք զեղության կյանքի են նվիրվում, հազար մի անբարոյականություններ են անում, ամեն բանի դիմում են։ Բայց երբեք այդ հոգու ծարավը, բավարարությունը չեն կարողանում փակել։ Մինչև որ մի օր ամեն բան փորձած, ամեն ինչի համն առած եւ միգուցե այդ բոլորի միջով անցնելիս կյանքի դժվար ու դժնդակ վիճակների էլ մատնված եւ տակավին փնտրտուքի մեջ հանկարծ Աստծո նախախնամությամբ նրանց ականջին հասնում է Քրիստոսի փրկության ավետիսն ու բարի լուրը, այն արտաքին կոչը, եւ նրանք էլ Սուրբ Հոգու միջոցով վերածնվում են։ Հանկարծ նրանց աչքերն էլ է բացվում, եւ նրանք էլ են տեսնում իրենց մեղավոր վիճակը եւ Աստծո սրբությունը, եւ նրանք էլ հավատալով Հիսուսին ապաշխարում են, փրկվում են, երկնային թագավորության գանձն են տիրանում։ Կետը այս է, թե երկնային թագավորության մասնակցելը
քո կյանքի վիճակներից կախյալ չի։ Կարևոր չի, թե դու ինչպիսի պարագաների միջով ես անցել։ Կյանքի ինչպիսի շավիղներից ես քայլել։ Ինչպիսի փորձառություններ ես ունեցել, կամ թե որքան բարեպաշտ ես եղել, ու միգուցե թե որքան ահավոր մեղքեր ես գործել։ Այլ կարևորը սա է, թե ինչպես Հիսուս Նիկոդիմոսին ասեց, որ երկնքի թագավորությունից ներս մտնելու համար պետք է քեզ նորից ծնվել։ Պետք է քեզ Հիսուսին հավատալ, նրան վստահել, պետք է քեզ մեղքերդ ու իծնե մեղավոր վիճակդ խոստովանել, դրանցից դարձի գալ ու դրանց դեն գցել։ Ու երբ մեկը վերստին ծնվելով Հիսուսին հավատում է, իր մեղավոր վիճակից ապաշխարում է, անկախ նրա կյանքի անցյալի շավիղներին, անկախ թե ինչպիսի պարագաներից է գալիս, անկախ թե ինչպիսի ահավոր մեղքեր է գործել, նա իր դատապարտությունից Հիսուսի շնորհիվ արտարանում է, ներում է գտնում, Աստծո առջև քավություն է ստանում, Աստծուն որդեգրվում է, հավատքի միջոցով, Հիսուսի արժանիքով, Աստծո շնորհքով փրկվում Աստծո զավակ է դառնում, գանձինը տիրանում։ Այս եղավ Սողոսին, որ սպառնալիք ու մահ էր շնչում եւ հավատացյալներին մահ էր սպառնում ու հանկարծ Դամասկոսի ճանապարհին Հիսուս հանդիպեց նրան եւ ասեց. Սողոս, Սողոս, ինչու ես ինձ հալածում։ Եվ նա ասեց. ով ես Տեր։ Չէր իմանում, թե ով է Հիսուսը։ Եվ այն ձայնը, որ խոսում էր նրան, ասեց. Ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես, դժվար է քեզ խթանին քացի տալ։ Հետո այս Սողոսը հոգևորապես վերակենդանացած, կարդում ենք, թե դողալով եւ զարհուրելով պատասխանեց. Տեր, ինչ ես կամենում, որ անեմ։ Այս նույն բանը պատահեց նաև Հակոբի աղբյուրի մոտ գտնվող Սամարացի կնոջ, որ 5 ամուսին էր ունեցել, եւ նրա հետ էլ որ ապրում էր, իր ամուսինը չէր։ Մի խոսքով, այս կինը անբարո կյանք էր ապրել։ Եվ հանկարծ Հիսուսի առաջին գտնվելով, նրանից կյանքի ջրի մասին լսեց, նրանից իր անցյալի մանրամասնություններից լսեց եւ հավատաց, որ Հիսուս Աստծուց ուղարկված է եւ այն հավատքի միջոցով նա Հիսուսին հենված փրկվեց։ Սիրելի հավատացյալներ, այս նույն բանը պատահեց ինձ ու քեզ։ Անկախ թե ինչպիսի անցյալի կյանք ենք ունեցել, անկախ թե որքան բարեպաշտ կամ որքան ահավոր մեղքեր ենք արել, անկախ թե ինչ ճանապարհներից ու փորձառություններից ենք անցել, որքան դժվար ու մութ կամ որքան հեշտ ու հանգիստ կյանք ենք ունեցել, իրականությունը այն է, որ այդ Տերն էր, որ մեզ փրկեց, ու բոլորս էլ Աստծո շնորհքով էր, որ այդ նույն թագնված գանձի եւ թանկարժեք մարգարիտի նման ու դրանցից շատ ավելի արժեքավոր փրկության գանձը ըստացանք Աստծուց։ Եվ նաեւ վերջին կետում տեսնում ենք, թե երկնային թագավորության մաս կազմելը մեծ գին է պահանջում։ Երկու առակների մեջ էլ կարդում ենք, թե այս երկու մարդիկն էլ գնացին ամեն ինչ որ ունեին ծախեցին եւ եկան այդ իրենց գտած գանձը գնեցին եւ նրան տիրացան։ Նայեցեք, սա չի նշանակում, որ փրկությունը դրամով կարելի է գնել։ Աստվածաշունչը այդ չի սովորեցնում։ Այս առակի իմաստը եւ բունկերը դրա մեջ չի։ Իրականության մեջ Աստվածաշունչը ճիշտ դրա հակառակն է սովորեցնում։ Եփեսացված մեջ կարդում ենք, թե մեր փրկությունը լրիվ բացարձակապես Աստծո շնորհքն է, միայն Աստծո շնորհքով է, որպեսզի որևէ մեկը դրանով բան չբարձենա։ Փրկությունը Աստծո արած գործն է։ Այլ այս առակը, ինչ որ կարդում ենք, եւ առակի մեջ այս կետը, բունտասը, այն է, թե երկնային թագավորության մաս կազմելը արժան եւ անարժեք իրողություն չի։
Ընդհակառակը, երկնային թագավորությունը ժառանգելը խիստ սուղ եւ շատ բարձր գին է պահանջում։ Դա ուղիղ է, որ մենք մեր արտարացման համար որևէ գին չվճարեցինք, եւ մեզ համար մեր փրկությունը ծիրի եղավ, բայց դա չի նշանակում, որ դա անվճար անցավ գնաց։ Հիսուս մեր փոխարեն Աստծո պահանջած փրկագինը իր կյանքի գնով վճարեց։ Նա իր ուղարար կյանքով մեր տեղ Աստծո պահանջած կատարյալ մարդկային հնազանդ կյանք ապրեց, բոլոր օրենքը եւ մարգարեությունը կատարեց, եւ այդ իր կատարյալ կյանքը զոհեց, որպեսզի մենք նրա փոխանորդական մահին վստահելով մեր մեղքերից քավություն ստանանք եւ նրա ուղարարությանը վստահելով երկնքի թագավորության արժանավորություն ստանանք։ Այս երկուսն էլ մեր հոգևոր փրկության համար անհրաժեշտ են։ Շատեր միայն Հիսուսի արյունն են կարոզում եւ ուղարար կյանքը լրիվ զանցառնում են, բայց դա ուղիղ չի։ Եթե միայն Հիսուսի զոհին հավատայինք, այլ միայն մեր դատապարտությունից պիտի ազատվեինք, բայց որևէ երաշխիք չէր լինել, որ մենք ապագայում երկնքի մեջ պիտի լինեինք եւ այնտեղ մեղք պիտի չգործեինք։ Սակայն մեր հավատքով մենք թե նրա մահվան ենք հավատում, վստահում, որ դրանով քավություն ստանանք, եւ թե նրա մարդկային կատարյալ ուղարար կյանքին ենք վստահում, որպեսզի նրա ուղարարությունը անցնում է մեր վրա եւ մեզ ծածկում է եւ մեզ ուղարար է սեպում եւ պահում բոլոր հավիտենականության մեջ, որպեսզի մենք ուղարար սեպված կարողանանք երկինք մտնել եւ այն սուրբ տեղում հավիտենապես ուղարար ապրել։ Իսկ մինչ այն օրհնյալ օրը մենք ապրում ենք այս աշխարհի վրա, այս կյանքում մեր սրբագործության կյանքի մեջ ենք հառաջանում եւ այդ ընթացքում ամեն օր, որ ապրում ենք սրբագործված կյանք, անդրադառնում ենք, որ հիրավի կարժի ամեն բան զոհել, որպեսզի Քրիստոսը շահենք, Աստծուն ծառայենք, Աստծուն փառք բերենք։ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 7-րդ համարից կարդում ենք. Բայց ինչ բան, որ ինձ շահ էր, ասում է Պողոս առաքյալ։ Ինչ բան, որ ինձ շահ էր, այն վնաս համարեցի Քրիստոսի համար։ Եվ հենց ամեն բաներն էլ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, որի պատճառով ամեն բանից զրկվեցի եւ աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ եւ նրանում գտնվեմ։ Հարցնեմ քեզ, դու ինչ բան վասն Քրիստոսի աղբ ու վնաս ես համարում։ Որքան խորն է քո նվիրումը ի Քրիստոս։ Ինչից ես զրկվում, որպեսզի Քրիստոսի գերազանց գիտությանը հասնես եւ նրանում գտնվես։ Թող Տերը տա, որ մենք Աստծուց ստացած այն թանկարժեք գանձը եւ այն ամենագեղեցիկ մարգարիտի պես մեր փրկության իրողությունը եւ երկնային թագավորության մեջ Աստծուց ստացած արժանավորությունը արժանապատվելով, դրա վրա ուրախանալով եւ դրան մեր ամենամեծ գանձը եւ ուրախության ակն ու աղբյուրը համարելով ապրենք Աստծո թագավորության ներքո, մինչև մեր հավատքը տեսության փոխվի, իբարս Աստծո, ամեն, աղոթենք։ Երկնավոր Հայր,
Փառք ենք տալիս քեզ խոսքիդ համար։ Շնորհակալ ենք ով Հայր, որ քո խոսքիդ մեջ մեզ ուսուցանում ես եւ մեզ քաջալերում ես, թե որքան պատվական գանձ ես տվել մեզ, որ մեզ հոգեվորապես փրկել ես։ Եվ հիմա մենք այդ գանձը, թեպետ այս հողե ամանների մեջ ունենք, բայց մեր աչքերը սևեռած այն գանձի իրականությանը, որ մի օր դա մեր աչքերի առջև իրողության պիտի փոխադրվի։ Եվ հիմա այս անտեսանելի իրողության մեջ ապրելով փառք բերենք քեզ հիմա եւ հավիտյան։ Քո փառքիդ համար ենք խնդրում։ Օրհնես խոսքդ եւ պտղատու դարձնես մեր կյանքերի մեջ։ Ամեն։